Հավատում եք վերադարձին։ Անպայման։ Բայց այդ դեպքում ինչ ենք խոսում Արցախից։ Ինչ ենք կանգնած այստեղ խոսում։ Իհարկե հավատում եմ։ Ես դրա համար ասացի, եթե ես իրոք ճշմարիտ որդին եմ Արցախի, ուրեմն չեմ կարա չվերադառնամ։ Եթե ես իրոք սիրում եմ Արցախը, ուրեմն չի կարա չլինի այդպես։ Սա ես պաթոսային բաներ չեմ ասում։ Ամեն մարդ, որ իր մեջ խորանա, ինքը կզգա իր մեղավորությունը, իր բաց թողումը։ Դա չի բերելու դրան, որ դու տխրես, դու ամփոփվես քո մեջ, կամ սկսես, չգիտեմ, քեզ անձամբ շատ մեղ, չէ, սկսի աշխատել այդ ուղղությամբ, արդար, անկեղծ։ Այդ սխալներդ հղկելով, լավ մարդ դաստիարակվիր, լավ մարդ դաստիարակիր քո ընտանիքում, հայրենաշեն մարդ դաստիարակի, որովհետև ես մի անգամ ասել եմ, հայրենասեր բառը իմ համար, ես չգիտեմ դրա չափորոշիչները որն են, բայց հայրենաշենը երևում է, այդ կոնկրետ բառը իմ համար։ Հայրենասեր բոլորս էլ ում ասես հայրենասեր, սա բոլորն էլ հայրենասեր են։